Ադրբեջանի ու Հայաստանի ղեկավարների աշխատակազմերի հայտարարությունը ինչպեսի գործընթացի արդյունք է եւ ինչպես է գնահատում առհասարակ։ Հարգելի գործընկերներ, ըստ էության հայտարարությունը, որը 3-3-ին հրապարակվեց, ամբողջությամբ արտացոլում է այդ բովանդակությունը, նաեւ ձեր հարցի պատասխանը տեղի ունեցել բանակցություններ Հայաստանյան վարչապետի աշխատակազմի եւ Ադրբեջանի նախագահի վարչակազմի միջեւ։ Եվ այդ բանակցությունների արդյունքում այս հայտարարությունն է տեղի ունեցել եւ այս գործընթացը։ Այսինքն երկու են այդ բանակցությունները տեղի ունեցել։ Այո, այսինքն հայտարարության մեջ որևէ այլ կողմի մասին նշում չկա, արձանագրում չկա, այդ բանակցությունները տեղի ունեցել երկու աշխատակազմերի միջև։ Բայց Կարենյան, կարծիք կա, որ այս հայտարարությունը սկիզբ է դնում երկկողմ ձևաչափի Հայաստան-Ադրբեջան բանակցությունների բացառապես երկկողմ ձևաչափի առանց միջնորդների, որը հիշում ենք Ադրբեջանի առաջարկներ Երևանից էլ տարբեր մտահոգություններ էին հնչում այս ձևաչափի շուրջ, որ առանց միջնորդների դժվար իրավիճակը, հա, այսպես շոշափելի արդյունքն է իրանցի։ Ինչ է տեղ ունենում արդյոք իսկապես երկկողմ ձևաչափի հիմք է դրվել։ Հարցը հումանիտար հարց է, հումանիտար խնդրի է վերաբերվում, շատ զգայուն հարցի, գերիների վերադարձի հարցին, որի շուրջ շատ երկար և բազմիցս խոսել ենք, և հնարավորություն է առաջացել այդ հարցը այս ձևաչափում բանակցել և լուծել։ Ես սա շատ կարևոր հայտարարություն է, և պետք չէ թերագնահատել այս հայտարարությունը, բայց նաև պետք չէ գերագնահատել այս հայտարարությունը ընդհանուր բանակցային գործընթացի տրամաբանության մեջ, այն ինչ որ Հայաստանը ասել է, շարունակում է պնդել, որ խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցությունները պետք է տեղի ունենան այն սկզբունքների շուրջ, որոնց կողմերը համաձայնություն են տվել դեռևս այս տարվա հուլիսին եռակողմ հանդիպման ընթացքում, և Հայաստանը հորդորում է նաև այն գործընկերներին, միջնորդ կողմերին ապահովել բանակցությունների շարունակականություն այն հարթակներում, որտեղ դրանք սկսվել են։ 32 գերիներ են վերադառնում, ինչ այս պահ հայկական կողմը պաշտոնապես չի հայտնել նրանց անունները, 3 ադրբեջանական մամուլում անուններ հրապարակվեցին, դրանք են, թե հնարավոր է ցուցակը փոփոխվի և Արցախի նախկին բարձրաստիճան պաշտոնյաների հնարավոր վերադարձի մասին քննարկումներ կան, կամ արդյոք այդ անձանց մեջ նրանցից որևիցե մեկը ներառված է։ Ես եւս կխուսափեմ որևէ անուն հնչեցնել, նախ որ մանրամասներին ծանոթ չեմ, հացանկերին եւ այլն, բացի այդ շատ զգայուն թեմա է, եւ մինչեւ գերիները չհատեն Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, ես կարծում եմ նաեւ լրատվամիջոցների խորհուրդ կտայի, կհորդորեի չշրջանառել անուններ, որովհետեւ հասկանում եք, թե ինչքան բարդ կարող է լինել սա գերիների հարազատների համար, և մինչև չվերադարձվեն գերիները, մինչև չհատեն Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, ես կարծում եմ Հայաստանը չի կարող հստակ ժամկետները, դե ըստ հայտարարության դա պետք է տեղի ունենա շատ մոտակա ժամանակահատվածում, դա ժամերի կամ օրերի հարց է։ Ուղիղ պետք է գան, թե այդ ճանապարհով ուղիղ պետք է լինի, թե օրինակ անձնական Վրաստանում։ Եթե ես չեմ սխալվում, հայտարարության տեքստի մեջ կար, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանի վրա է տեղի ունենալու այդ։ Եվ պարոն Խանդանյան, այդ բանակցությունները Հայաստանի վարչապետի աշխատակազմի և Ալիևի աշխատակազմի միջև երբ վանից էին սկսվել։ Ես ենթադրում եմ, որ վերջին շաբաթների մասին է խոսքը, այսինքն կարճ ժամանակահատվածի մասին է խոսքը։ Կներեք, եւ գերիների թվի հետ կապված մեկ բան ասեմ, ներողություն, գերիների թվի հետ կապված մեկ բան ասեմ, 32-ը հայտարարվել, բայց իրավապաշտպանները հայտարում են 80 թվի մասին, այն, որ Ադրբեջանը սրանք չի հաստատում, դուք ինչպես եք պատկերացնում, հայկական կողմը ինչպես է հասնելու նրանց վերադարձին։ Դե տեսեք, սա գործընթացի մի մասներ և որոշակի արդյունք կա այս գործընթացի հետ կապված, և մենք կրկին շարունակելու ենք աշխատանքներ տանել Հայաստանի կառավարությունը, թե դիվանագիտական ճանապարհով, թե իրավական դիվանագիտության ճանապարհով, որպեսի բոլոր գերիներ և այլ պահվող անձանք, որոնք կշարունակեն մնալ Ադրբեջանում, ևս այս նմանատիպ գործընթացի արդյունքում վերադարձ։ Հայաստանը հանձնելու են Սյունիկ ներխուժած, հա, և Զանգեզուրի աշխատակցին ստանաց բանին, հա, ադրբեջանցուն։ Եվ Հայաստան են վերադառնալու 32 հայ կերևարված անձինք։
Դե հիմա խոսք այդ երկուսի մասին է։ Հա, եթե դե այո, այո, այդ երկուսի մասին է, որտեղ այս այլ չկան Հայաստանում։ Նախկին նախագահների, Արցախի նախկին նախագահներից որ կա փոխանակում կլինի հետ վերադարձ բանակցություններ այս բանի արդյունքում։ Ես որևէ տեղեկատվության չեմ տիրապետում, քրկին ասացի, որ անունների եւ բանի չեմ տիրապետում։ Արոն Խանդանյան, գործողությունները ինչու՞ եք բացատրում, այս պետք է գալի ասել, այսպես բարեկամքի դրսևորում, պետք է գալի համարել, արդյոք սա նշանակում, որ առաջիկայում հավանական է խաղացել պատերազմի ստորագրում։ Հաղորդապայմանակի ստորագրումը մենք միշտ մոտ ժամկետում հավանական ենք համարում, որովհետև մենք կառուցողական ենք տրամադրված դրան, բայց պետք է կրկնումը այն սկզբունքներին հավատարմությունը հայտնվի և փաստաթուղթ ունենա այն տեսքը, որը հնարավոր կլինի Հայաստանի համար ստորագրել և դե որին Ադրբեջանը իր համաձայնությունը կտա։ Ես պիտի արձանագրեմ, որ այս հայտարարության ընդունումը իհարկե դրականորեն կարող է ազդել, որովհետև ինչ-որ դրական պարապաշար կա առնվազն հայտարարության տեքստի մեջ, ինչը կարող է նպաստել հետագա բանակցությունների ավելի սահուն ընթացքին։ Շարունակելով տեքստում ամրագրված այդ նույն վստահության ամրապնդման մասին, հա, դրույթը էլ ինչ շոշափելի քայլերի մասին է խոսք գնում, հա, որտեղ տեքստում է դիտի ձևակերպում, էլ ինչ կարող է առաջիկայում տեքստի հետ կապված, հա, առաջիկայում ես ուղղակի ասեմ, որ տեքստում նաև դուք տեսակ, որ ՄԱԿ-ի կլիմայի շրջանակային համաձայնագրի մասնակից երկրների կոնֆերանսի մասին խոսք կար, այս առաջարկով էր Ադրբեջանը հանդես եկել, որպեսզի Հայաստանը աջակցի Ադրբեջանին և հանի իր թեկնածություն, և Հայաստանը համաձայնվել է նաև սրան։ Նկատում եմ սա միակ հայլի մասին է խոսքը, թե ապագայում շարունակ։ Ես պիտի ասեմ, որ այս բանակցությունները կոնկրետ այս գործընթացին են վերաբերվել, հումանիտար հարցի լուծման են վերաբերվել և հետագայում սրա շրջանակներում այլ շարունական գործընթացների մասին տեղեկատվություն չկա։ Պարոն Խանդարյան, ձեր խմբակցության պատգամավորներից մեկը պարբերաբար առաջարկությամբ է հանդես գալիս, որ ինքը պատրաստ է փոխանակվել գետ 1 գերուետ։ Հնարավոր է քննարկումների փուլում դա եւս դառնա, հա, քննարկման առարկա Վիլեն Գաբրելյանը։ Ես կարծում եմ գերիների վերադարձի բանակցությունների համար ավելի արդյունավետ մեխանիզմներ և մեթոդներ կան և մենք այսօր և երեկոյան ականատես եղանք դրանցից մեկին։ Պարոն Խանդանյան, ընդդիմությունը ասում է, որ եթե շուտապույտ խաղաղության պայմանագիրը ստորագրվի, նա իր մեջ որ խնդիրները լինելու և իշա Հայաստան չի լինելու, այսինքն զիջ Հայաստանը գնալու է նոր զիջումների, եթե շուտապույտ ստորագրվի։ Որ Ալիևը դեռևս չի ճանաչում Հայաստանի դարձքային ամբողջությամբ։ Դե Հայաստանի Հանրապետությունը խաղաղության պայմանագիրը ստորագրի այն ժամանակ, երբ որ վստահ լինի, որ դա իշխան Հայաստանի է լինելու և իշխան տարածաշրջանային խաղաղության և կայունության։ Եվ այո, դուք ճիշտ եք նշում, որ այդ սկզբունքը շատ առանցքային է և Հայաստանը պնդում է, որ Ադրբեջանը պետք է վերահաստատի իր հանձնառությունը այդ սկզբունքի վրա։ Պարոն Դանյան, որքան էլ ասում եք բարեկամք է դրսևորել Ադրբեջանը, բայց միջազգային ճնշումը ազդել է նրա վրա, որտեղ գիտենք դատարանները և այսինքն տարբեր կառույցները այսպես կոչ են արել Ադրբեջանին ազատ արձակել և ինքը այսպես ասած իմիջի խնդիր ուներ, սա նաև ազդեցություն ունեցել է, թե ամեն դեպքում զուտ իր բարի կամքի դրսևորումն է։ Իհարկե, իհարկե չեն կարող բացառել և իհարկե դա որոշակի գուցե շատ կարևոր ազդեցություն է ունեցել գործընթացի վրա և Ադրբեջանը, եթե շարունակի ապակառուցողական լինել բանակցության ընթացքում, մենք շարունակել ենք օրդորել, որ մեր միջազգային գործընկերները և այն կողմերը, որոնք պատրաստակամություն և պատասխանատվություն են ստանձնել բանակցությունները, միջնորդ հանդիսանալ բանակցություններում, շարունակել ճնշում Ադրբեջանը։ Պարոն Խանդարյան, այս դրական նոտայից հետո երկու երկրները, եթե ես չեմ սխալվում, առաջին անգամ համատեղ հայտարարություն են այս տարիների ընթացքում տարածում, դրանից հետո բանակցությունների սեղանի նստելը ինչքան է իրատեսական դառնում, այսքան, հա, Ադրբեջանի կողմից այդքան մերժվող և այլն գործընթացներից հետո, հա, տարբեր հարթակներում բանակցությունները տապալելու գործընթացներից հետո, օրինակ, Միացյալ Նահանգների պետքարտուղարը սպասում է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներին, Հայաստանը տվել է դրական, ինչ տեղեկություն կա, Ադրբեջանը դրական է տրամադրված այդ բանակցությունը, և դրանք արդյոք Վաշինգտոնում են տեղի ունենալու, եթե կա օր արդեն համաձայնություն։ Օրվա և պայմանների մասին որևէ տեղեկատվություն այս պահին չկա, բայց ինչպես գիտեք, Հայաստանը միշտ կողմ է այդ ֆորմատում արտգործնախարարների մակարդակով բանակցությունների շարունակմանը, և մենք հույս ունենք, որ Միացյալ Նահանգների մեր գործընկերները բավարար ջանք և գուցե նաև ճնշում
կգործադրեն Ադրբեջանի վրա, որպիսի բանակցությունները Վաշինգտոնում շարունակվեն։ Իսկ Մոսկվայում Զախարովան ասում է, Բաքուն ընդունում է մեր առաջարկը, Երևանը չի ընդունում։ Մոսկվայում բանակցությունների անցկացման կոնկրետ շատ հստակ ժամկետներ եւ առաջարկներ ես որքանով որ տեղյակ եմ չեմ հնչել եւ նաեւ ես նախորդ կարծեմ իմ ճեպազրույցի ժամանակ ասացի որ շատ կարեւոր է բանակցությունների տրամաբանության շարունակականության ապահովումը եւ ձևավորվել է մի տրամաբանություն որ արտգործնախարարների մակարդակով ընդհացել են բանակցությունների ռաունդներ Վաշինգտոնում եւ երկրների ղեկավարների մակարդակով Բրյուսելում եւ շատ լավ կլինի որպեսզի ամեն ինչ նույն նոր կետից չսկսելու համար այդ շարունակականությունը ապահովել։ Այսքան այնպես չէ, որ Երևանը երկկողմ բանակցություններին իր համաձայնությունը տվել է, ճիշտ եմ հասկանում, դա որպես ճշտող հարց։ Այսինքն միջազգային այն հարթակներում, օրինակ Բրյուսելյան, Վաշինգտոնյան, հա արևմտյան հարթակներին, այսինքն դրանք այսպես չեն չեղարկվում։ Բացարձակ չեն չեղարկվում եւ ընդհակառակը մենք սպասում ենք եւ ակնկալում ենք, որ այդ բանակցությունները կշարունակվեն։ Իսկ ինչ վերաբերում է այս կոնկրետ գործընթացին, ինչպես նշեցի, սա կոնկրետ հարցին վերաբերող, հումանիտար հարցին վերաբերող գործընթաց է։ Պարոն Խանդանյան, Ադրբեջանում արտահերթ խորհրդարանական արտահերթ նախագահական ընտրություններ են սպասվում, 1 տարի շուտ Ալիևը այդպիսի որոշում է կայացրել, նախ ինչով եք դուք սա պայմանավորում եւ ինչպես կարող է սա բանակցային գործընթացի վրա ազդեցություն ունենալ։ Ես հույս ունեմ, որ դա այդ գործընթացը չի ձգձգի, չի լինի հերթական պատրվակը Ադրբեջանի կողմի համար բանակցություններին չմասնակցելու, թե ինչ ներքաղաքական պատճառներ ունի այս, չեմ կարող պատասխանել, ինձ համար է դա լուր և անսպասելի լուր։ Իսկ դուք ավելի շատ հակված եք, որ սա ներքաղաքական հարց է լուծում, թե այն ինչի մասին հենց որ միջազգային հանգությունը չի կարող ստորագրել, որովհետև ձգձգման նպատակ է հետապնդում։ Ձեր նշած բոլոր պատճառաբանությունները կարող են շատ լեգիտիմ լինել, պետք է երևի մի քիչ սպասենք ու հասկանանք, թե որն է այս որոշման պատճառը։ Պարոն Խանդանյան, եւ Ռուսաստանը կասկածի տակ է դնում Հայաստանի արևմուտքից ձեր բերված զենքերը, օրինակ Լավրովի խոսնակն ասում է, դրանք պետք է կոպիտ ասած գցեին մի կողմ, տալիս են Հայաստանին, դուք ինչպես եք մեկնաբանում այս հայտարարությունը։ Ես կարծում եմ, որ ես նախ մասնագետ չեմ ռազմական և զինված տեղերի, բայց կարծում եմ, որ Հայաստանը շատ լավ ուսումնասիրում է, թե ինչ զինամթերք է ձեռք բերվում և այն փոխվստահությունը, որ կա մեր և այն գործընկերների միջև, որոնք Հայաստանի որոշ տեսակի պաշտպանական միջոցներ են տրամադրում, կարծում եմ շատ ապահով են և այստեղ լրացուցիչ պարզաբանումների համար ես կարաչարկեմ խոսել պաշտպանական գերատեսչության հետ, որպեսզի վստահեցնեն ձեզ, որ այդ մեկնաբանությունները, որը արվում է ռուսական կողմից, տրամաբանական և ստույգ չեն։ Եվ մեր փողերը ինչ եղավ պարոն Խանդանյան զենքին։ Շատ լավ հարց եք տալիս, պարոն Կիրակոսյան, և մեր կառավարության հետ հանդիպումների և շփումների ընթացքում պատգամավորները ևս այդ հարցը բարձրաձայնում են, և ես հույս ունեմ, որ այդ հարցը գործընկերային մթնոլորտում կլուծվի, և այն պարտավորությունները, որը Ռուսաստանը ստանձնել է, որևէ կերպ կկատարի Հայաստանի նկատմամբ։ Ասում են, որ աշխատանքներ են տարվում այդ հարցը լուծելու։ Ինչքան տեղեկացված ենք, Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է մասնակցել, կարծեմ, ԵԱՏՄ կամ ԱՊՀ շրջանակներում այդ միջոցառումներին, հնարավոր այդ հարցը քննարկվի և արդյոք բացառում եք, որ հենց այնտեղ գոնե ԱՊՀ շրջանակներում Իլհամ Ալիևի հետ այսպես ռուսական կողմը հանդիպում կազմակերպի, ինչ քննարկումներ կան այս բանը։ Վարչապետի մասնակցության վերաբերյալ առայժմ տեղեկատվություն չունեմ, բայց գիտեք, որ Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունների օրակարգը բավականին լայն է, և հնարավոր է նաև այդ հարցը քննարկվի այդ քննարկումների ընթացքում, եթե լինեն երկկողմ հանդիպումներ, իսկ մյուս հարցի հետ կապված որևէ տեղեկատվություն չունեմ։ Պարոն Խանդանյան, իսկ հնարավոր է Հայաստանը Ռուսաստանին դատի տա, որ այդ պայմանագրային պարտավորությունները չի կատարվի։ Տեսականորեն ամեն ինչ որևէ պարոն Կիրակոսյան։ Պարոն Խանդանյան, իսկ գործնականում։ Գործնականում ես ասացի, որ մենք նպատակ ունենք գործընկերային մթնոլորտում բոլոր հարցերը կարգավորել։ Դեռ Ռուսաստանին Հայաստանը գործընկեր է համարում։ Իհարկե։ Հայ-ռուսական երկկողմ պայմանագրերը որևէ աջակցություն չտրամադրել։ Ես
Շնորհիծ եմ կրկնում Հայաստանի եւ Ռուսաստանի փոխհարաբերությունները հարաբերությունների շատ լայն շրջանակ են ներառում եւ գործընկերային են այդ հարաբերությունները։ Ահա նրան վերադառնալով երեկվա համատեղ հայտարարությանը, ինչպես այն ծնվեց, ով դարձավ, արդյոք միջազգային այսպես միջնորդություն եղավ, որ երկու կողմերը բանակցություններ վարեն կոնկրետ հարցի, ինչպես դուք եք ասում, հումանիտար հարցի, հա, վերաբերյալ, թե ուղիղ շփում եղավ դրանից ծնվեց այդ հայտարարությունը, դուք տեղեկություններ ունեք։ Մանրամասն տեղեկություններ չունեմ բուն պրոցեսի վերաբերյալ, բայց եղել են առաջարկներ և գիտեք, այս 21-րդ դարում և ժամանակակից տեխնոլոգիաների դարում հեռաղորդակցության միջոցների օգտագործման պայմաններում դժվար չէ կապվել կողմերի մեկը մյուսի հետ և այս հարցը լուծել, արդյոք դա տեղի ունեցել մեկ միջնորդի կամ անձանց կամ խմբի կողմից, կդժվարանան պատասխանել, եթե հետագայում վարչապետի աշխատակազմը հարկամարի մանրամասներ հաղորդել, կհաղորդի։ Այսինքն դեմ արդեն առաջին հայ երկում շփումները սկսվել Ալիևի հետ հաշվի։ Ես իմ իմացած տեղեկություններով շատ նույնիսկ ուծե մի քանի օր, ոչ թե մի քանի շաբաթ, դսրա մասին շատ հստակ չեմ կարող որևէ ասել։ Դեմ արդեն հանդիպումներ չեն եղել, հա, հեռավարումային տարբերակով։ Ենթադրում եմ այո, որովհետև եթե դեմ արդեմ հանդիպումներ լինեին, մենք այդ մասին տեղեկացնում։ Պարոն Խանդանյան, Ալիևը վերջինիս հայտարարություններում ասաց, որ Հայաստանը այլևս նկատի ունենալով ըստ էության առաջարկները, որը Հայաստանից ուղարկվել է, չի պնդում նախկին հարցերը, հա։ Ինչի մասին է արդյոք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների պաշտպանության մասին է Ալիևը խոսում, և արդյոք Ադրբեջանի ուղարկած առաջարկներում խոսք է գնում, Ադրբեջանն էլ պնդում է այդ առաջարկներում ադրբեջանցների վերադարձի հարցը։ Խաղաղության պայմանագրի բովանդակությանը չէի ցանկանա շատ մանրամասն անդրադառնալ, որովհետև նախ անընդհատ փոփոխվել այդ բովանդակությունը և հիմա Հայաստանի իր առաջարկներն ուղարկել։ Հայաստանի համար շատ սկզբունքային են, որ այդ պայմանագրում այն երեք սկզբունքները, որոնք մենք բարձրաձայնել ենք և որոնց մեր համաձայնությունն ենք տվել, արձանագրվեն այդ պայմանագրում, ինչը հիմք, շատ լավ հիմք դառնա ստորագրման հավանականությանը։ Դա նշանակում է, որ երեք սկզբունքներից բացի այդ հարցը, որը նախկինում Հայաստանը Լեռնային Ղարաբաղ ժողովրդի իրավունքներ եւ անվտանգություն պնդում էր, դա արդեն դուրս է եկել Երևանի վերջին պատկած առաջ։ Երեք սկզբունքներից բացի կան շատ տարբեր դետալներ խաղաղության պայմանագրի մեջ, թե ինչ բովանդակությամբ ես կարծում եմ այդ պայմանագիրը բանակցողները պետք է պատասխանեն։ Պարոն Սահմանյան, հանդիպում տեղ ունեցավ փոխ վարչապետերի մակարդակով եւ հայկական կողմը նշում էր, որ 75 թվականի քարտեզներով պետք է համազատում իրականացվի, Ադրբեջանից հայտարարություն են ինչ, որ իրենք համաձայն չեն։ Երբ հանդիպում եղավ համաձայնության եկել են որ թվականի քարտեզները։ Ես որքան գիտեմ եւ որը եւ հաղորդում էր հանդիպումից հետո հրապարակված հաղորդագրություն, այդ հանդիպմանը ավելի շատ աշխատանքային բնույթի հարցեր են քննարկվել, կանոնադրության, աշխատանքի եւ աշխատանքային ընթացակարգերի վերաբերյալ, թե արդյոք քարտեզների շուրջ համաձայնություն եկել են թե ոչ։ Կարծում եմ այս պահին դեռևս այդպիսի արձանագրում չի արվել հանդիպման ընթացքում, այլապես դա կհրապարակվեր կամ դա աշխատանքային գործընթացի մեջ է, գուցե հաջորդ հանդիպումներին ունենան կարծիքներ դեռ այս հարցի վրա։ Քանի դեռ Ադրբեջանը պաշտոնապես հրապարակային այդ մասին չի հայտարարել, այո, կարող ենք ասել, որ դեռևս իր համաձայնությունը չի հայտարարել։ Պարոն Խանդանյան, չնայած որ դրան համաձայնվել էր հուլիսին, և մեր նպատակն է և պահանջն է, որպեսզի դրան դա վերահաստատվի։ Որքան էլ օնլայն է եղել, այսպես ժամանակակից կապի միջոցներով, բայց գոնե դուք տեղեկություն ունեք Փաշինյան Ալիևի հետ անձամբ են զրուցել, թե դա աշխատակազմի ղեկավարների կամ այլ պաշտոնյաների մակարդակով։ Ինչպես է եղել այդ շփումը, դուք ի՞նչ տեղեկություն ունեք Փաշինյանը։ Ես չեմ կարծում, որ դա երկրների ղեկավարների մակարդակով է եղել, դա եղել է աշխատակազմի մակարդակով, կոնկրետ գուցե, բայց կոնկրետ անձանց, գուցե անձանց խումբ է շփվել, դրա համար չեմ ցանկանա այս պահին ինչ-որ անուններ հիշեցնել, բայց վստահ եմ, որ երկրների ղեկավարների մակարդակով չի եղել այդ շփումը։ Այսինքն Եվրոպայի, Ամերիկայի հովանու ներքո, չէ՞, ճիշտ է, երևի Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների ջանքերի ներքո այս ամենը չէ։ Չէ, եթե լիներ այդ ջանքերի ներքո եւ մենք գնահատում ենք բոլոր ջանքերը, որոնք գործադրվում են, դա կարձանագրվել հայտարարության մեջ։ Հայտարարության մեջ արձանագրվում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի, Հայաստանի վարչապետի աշխատակազմի եւ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի բանից։ Իսկ առաջարկները, դուք ասիք, առաջարկները հնարավոր է եղել միջազգային միջնորդների կողմից են եղել, թե կողմերից է եղել առաջարկները։ Ես ինչ առաջարկ։ Դուք ասիք, հնարավոր է եղել են առաջարկներ, երբ ես հարցրեցի միջազգային միջնորդությամբ է տեղի ունեցած շփումը։
că dăjoară n-am patăscut. Nu era cazul să-mi